Ողջունում եմ բոլորին, մերսի որ ներկա եք իմ սփիչին։ Ուրեմն ես Գորն եմ, կոմունիկացիոն բրենդ դիզայներ, Passive Mystical Suit Technomini դիզայներներից եմ։ Այսօր մենք խոսելու ենք ֆունկցիոնալ դիզայնից, ինչ ենք իրանից ներկայացնում մեր ժամանակներում ու ինչ ոնց ենք փոխվել ընթացքում։ Մեզ մոտ ոնց որ խնդիր կա, հա՞։ Տաքս։ Քանի որ չեմ ուզում ահավոր ձևի լոգշանցնի այս սփիչը, խնդրում եմ դուք էլ մասնակցեք, այսինքն պերիոդիկի ես ձեզ ինչ-որ հարցեր եմ տալու, որոնց դուք ստիպված եք եղնելու պատասխանել, ճիշտ պատասխան գոյություն չունի։ Ուրեմն, առաջին հարցը, ձեր կարծիքով, յուրաքանչյուրը կարող պատասխանի, ինչ է իրանից ներկայացնում դիզայնը, կոնկրետ կոմունիկացիոն դիզայնը, ոչ թե ինտերիերի դիզայն եւ այլն։ Ո՞վ է ուզում պատասխանի։ Խնդրեմ։ Okay, պատասխանը ընդունված։ Այն ինչ-որ մեկ էլ ուզում ա։ Ոչ միայն վիզուալը։ Ուրեմն, ասեմ, ես իմ կարիերայի կոպիտ ասած ընթացքում ինչ եմ հասկացել, ինչ է իրանից ներկայացնում կոմունիկացիոն դիզայնը։ Դա կարելի ասել մարդու ենթագիտակցության մանիպուլյացիան վիզուալ էլեմենտների միջոցով։ Անկախ նրանից դա ֆորման է, գույնն է, ընդհանրապես կապ չունի, դուք վիզուալի միջոցով, այսինքն մարդը իր ինֆորմացիան ստանում է 70%-ը վիզուալ, այսինքն դուք այդ վիզուալ ազդակների միջոցով առանց ինչ-որ բարերի փորձում եք մարդուն կոպիտ ասած համոզել, անի ինքը սա կամ այ, այսինքն ինքը մանիպուլյացիա է մաքուր, այդքան վատ բան չի։ Դիզայնի ամենակարևոր մասը ներկայացնում է ֆունկցիոնալիզմը, որովհետև եթե չկա ֆունկցիոնալիզմ, չկա դիզայն։ Որովհետև այդ դեպքում արդեն դիզայնը կորցնում է իր դիզայն հասկացողությունը, ինքը դառնում է արվեստ։ Այսինքն սուբյեկտիվ ինչ-որ մի բան, որը կոնկրետ ինչ-որ մարդու միտք է։ Դուք ո՞նց եք պատկերացնում ընդհանրապես ֆունկցիոնալիզմը իրանից ինչ է ներկայացնում։ Յուրաքանչյուր պատասխան ընդունվում է։ Խնդրեմ։ UI UX-ը։ Դե UI UX-ը որպես կոնկրետ ինչ-որ ուղղություն դիզայնի, բայց ֆունկցիոնալիզմը, որ համարվում է այդ բոլ ամբողջ դիզայնի ուղղությունների հիմնական մասերից մեկը։ Հա, այսինքն ուզում ասեմ, այն ինչ-որ user-ի interaction-ը։ Okay, ես հասկացա դուք ինչի նկատի ունեք։ Ես ասեմ, ես ուզում եմ այսօր ոչ մի անուններ չտայ, բայց երևի մեղ կլինի Paul Rand-ին, ես հիմա չասեմ, իրա մասին ընդհանրապես չխոսամ, որովհետև օրինակ ինչ էր ասում ինքը։ Ինքը առաջին ֆունկցիոնալիզմի ռոպագանդա անող անձանցից էր, ու ինքը ասում էր, որ աշխատանքի մեջ, իբրե դիզայնի մեջ պետք է ունենի մաքսիմալ ֆունկցիոնալ էլեմենտներ ու մինիմալ դեկոր։ Այսինքն եթե խոսքի օնակ դուք իրա գործերի մեջ կտենաք ինչ-որ էլեմենտներ, որ ձեզ կթվա, որ դա կարող է դեկորա, իրականում դա տենց չի, դա իրա ֆունկցիան ունի, ու ինձ թվում է դուք այս փիչի ընթացքում կհասկանաք ես ինչի նկատի ունեմ, բայց քանի որ ոնց որ այս պուլտը չի աշխատում, ես ստեղով կփոխեմ սլայդը։ Ինչն է լավ դիզայնը։ Լավ դիզայնը ես հիմա դա չեմ հարցնի, որովհետև ինձ թվում է դա ահա որ ձևի տարակարծություն պրոստե կստեղծի, որպեսզի ձեզ չշոփոթեցնեմ, ես ասեմ, ես այդ բանով ինչ եմ ներկապային մտածում։ Ուրեմն լավ դիզայնը դա end design-ն է, որը որ աշխատում է, այսինքն եթե ինչ-որ մեկը ասեց, ну, սա սիրուն է, մոռացեք, պրոստե սիրուն գոյություն չունի, սիրունը կան ձեզ ինչ-որ մեկը համոզի, որ սիրուն է, ասենք թե դուք գնում եք ինչ-որ խուլ գյուղ, ես չեմ ասում գյուղում ինչ-որ սիրուն բան չի կարա եղնի, բայց գնում եք ինչ-որ խուլ գյուղ, որտեղ մարդը շատ բան օրինակ չի տեսել, ինքը չի կարա լիարժեք պատկերացում ունենա այդ գեղեցիկ ասացի մասին, այսինքն դա շատ սուբյեկտիվ է։ Այսինքն դուք պետք է նայեք, խոսքի օրինակ, եթե ձեր աուդիտորիան այն մարդիկ են, ովքեր ինչ-որ luxury, կերտ luxury, ինչ-որ բաներ են սիրում, իրանք իրանց համարում են special, եսիմ ինչ բաներ, դուք ընդեղ չգիտեմ, ռաբիզ ինչ-որ բան եք օգտագործում, իհարկե դա հնարավոր է աշխատի, որովհետև դա այդ մարդկանց կգրավի։
Այդ մարդիկ ֆիքսված են դրա վրա, որովհետև հիմնականում իրանք ուզում են ինչ-որ բան սոցիումին համոզեն։ Դա մեր էությունն է, այսինքն մենք սոցիալական կենդանիներ ենք, մենք կախված ենք սոցիալական կարծիքից, ու եթե դուք նկատել եք, օրինակ, բատոնչիկների վրա այս օրինակ բերեմ, ավելի էժան բատոնչիկները, ավելի սենց ասած շքեղ դիզայն ունեն, այսինքն դեղ ավելի շատ են էլեմենտները, ավելի շատ է փայլ եւ այլն, իսկ ավելի թանգը մի քիչ ավելի պարզ է, ավելի ինֆորմատիվ դաժե կարելի ասել։ Ես պարտք եմ համարում խոսեմ սկեոմորֆիզմից, որովհետև ինքը մեր ընդհանուր դիզայնի պատմության մեջ երևի ամենավառ օրինակներից է, ոնց է պետք հասարակությանը ադապտացնել նոր պայմաններին։ Ուրեմն, եթե դուք հիշում եք, ընդհանրապես, մարդիկ միջև սմարթֆոնները բան, իրենք այդքան ինտեգրված չեն այդ ինտերֆեյսի դիզայնի մեջ բան, այսինքն իրենք օգտվում են ինչ-որ սովորական առարկաներից, խոսքի օրինակ ֆոտոապարատից, անպայման չէր մարդը ֆոտոգրաֆ լիներ, որպեսզի օգտվեր այդ ֆոտոապարատից, բոլորը համարյա ունեին, ու իրենց համար այդ տեսքը ինքը սովորական էր։ Դրա համար սկեոմորֆիզմում օգտագործում էին այդ սովորական մեր առարկաների, ոնց որ թվայնացված տարբերակները, որպեսզի մարդիկ իրենց զգան ավելի հարմար կոմֆորտնի վիճակում, դա ավելի հեշտ կադապտացներ մարդուն, այսինքն եթե մենք միանգամից բռնեինք ֆլեթին անցնեինք, դա պրոստը չէր աշխատի, մարդիկ սովոր չէին եղնի, իրենց աչքը սովոր չէր եղնի, իրենք դա բարդ է, քանի որ մեր ուղեղը ահա որ ալարկոտա ու քանի որ ադապտացվելը բավականին ռեսուրսների պահանջ ունի, մեր ուղեղը պրոստը հրաժարվում է շատ արագ ադապտացվել ինչ-որ ռադիկալ փոփոխություններին, դրա համար ինչ-որ մեկ տնից տեղափոխվել մի ուրիշ տուն դա մեզ համար ստրես է, ինչ-որ երկրից մի ուրիշ երկիր դա մեզ համար ստրես է, որովհետև մեզ համար անսովոր պայմաններ է լրիվ ստեղծվում, դրա համար ոնց որ սկեոմորֆիզմը սենց ասած տեղի ունեցավ, դա ավելի շատ երևույթ է, քան ոչ։ Այս օրինակում դուք կարաք օրինակ տեսնեք iBook-ը ոնց էր, iBook-ը ոնց էր ընդհանրապես, ինքը իրենց ինչ էր ներկայացնում, պոլկա էր, որի վրա գրքերի իմիտացիա էր ռեալ, հիմա իհարկե իր ինտերֆեյսը այս ձևին չի։ Ես ըստեղ ուզում եմ անպայման Instagram-ի redesign-ից խոսամ, Instagram-ի redesign-ը որտեղ ունեցավ, ընդհանրապես շատ մեծ կրիտիկայի ենթարկվեց, ընդհանրապես Instagram-ը, ասեցին, ամենավատ redesign-ներից մեկն է, որ կարող է եղած լինի, բայց փաստը մնում է փաստ, ու սա իբրև ապացուցում է, որ պետք չի լսել ինչ-որ մեկի կարծիքը, եթե դու վստահ ես, որ քո դիզայնը աշխատում է, ընդհանրապես դու գիտես, դու ինչ ես անում, ինչի համար, ինքը կբերի քեզ արդյունք, իսկ այս դեպքում արդյունքը տեսնում եք 200 միլիոնից 1 միլիարդ հաճախորդ էր դարել Instagram-ի, ընդհանրապես 1 տարում կտրուկ աճ, ինչքան ուզում է քննադատեին, մեկը մարդու ուղեղը հասկացավ, որ դա հարմար է, դա հեշտ է, ինչ-որ անիմաստ շողքեր եւ այլ այդ ամեն ինչը չկա, ինֆորմացիան շատ արագ է յուրացվում, որովհետեւ տեքստն էլ է հարմարեցրած, կարևոր, ոչ կարևոր եւ այլն, ու ամենակարևորը կենտրոնում ուշադրության գտնվում էին նկարները, այն ինչի համար ոնց որ ստեղծված էր Instagram-ը։ Ես ստեղ ուզում եմ մի հատ շատ սպորնի բանը, լոգոտիպի օրինակ բերեմ, ես ինձ հետաքրքիր է, քանի մարդ կա ստեղ դիզայներ։ Ես ձեր կարծիքն եմ ուզում հարցնեմ, ու դուք իբրև գիտեք այս լոգոտիպի մասին։ Ապրես, ապրես, պալի տարեցիր, պրոստը կարեր ասեր, հա ու մարդիկ փորձեին ինչ-որ ձև գուշակեն, մերսի։ Ուրեմն, դուք իրա պատմությունը գիտեք, ինձ թվում է, որովհետև ինքը 16-15 թվի պատմությունն է, բայց ամենայն դեպս ինքը շատ լավ ցույց է տալիս ընդհանրապես դիզայն իրենց ինչ է ներկայացնում, այսինքն վիզուալ այդ սուբյեկտիվ գեղեցկությունը իրենց ոչ մի բան չի ներկայացնում, կարևորը ինչ նպատակ կա, այդ նպատակին ոնց հասնել։ Օրինակ այս դեպքում այս լոգոտիպին նաև ինքը կաշխատեր, եթե ուզենայիք խոսքի ինչ-որ agency-wise logo վերցնեք, լուրջ
ինքը չէր աշխատի, պրոստ ինքը նրա համար չի, որպիսի իրան տպագրեն փոքր, սև ու սպիտակ, ասենք, չգիտեմ, նու կա, չէ տենց կանում, որ սև ու սպիտակ եք սկզբից սլոգոն սարքում, հետո նոր բան, իհարկե մարդիկ ընկան են արդեն խորացել այդ կանոնների մեջ, որ իրանք պրոստը անդեմ ինչ-որ բաներ են սարքում, իրանք չգիտեն նպատակը, խոսքի օրինակ հետաքրքրվում են աուդիտորիայով, իրանք մենակ միտքն են մեջը բանանում. Բայց կոնկրետ թե ինչ խնդիր ա լուծում, այս լոգոն սարքվել է Express Design-ի ծրագրի շրջանակներում, Express Design-ը այնց ինչա ներկայացնում, Yebidzivi Studio-ում Express Design-ը այնց ներկայացնում այնչ որ մի բան, որտեղ նու մարդիկ լոգո են պատվիրում, հնարավորություն չունեն ընդհանրապես ուրիշ տարբերակներ դիտարկելու, իրանք հնարավորություն ունեն նայեն ոնց է այդ տարբերակները փոխվել, բան, բայց իրավունք ունեն օգտագործել մենակ վերջնական տարբերակը, ուրիշ ոչ մի բան, ինչքան ուզում ենք խնդրեն, ու այդ խնդրողները հազարավորներ են եղել, ու դա արժի ընդամենը 100 000 ռուբլի, բայց տեսեք սենց բան կա, հաստատ օրինակ ինչ-որ մեծ կոմպանի Express Design-ից չէր օգտվելու, Express Design, մերսի, մերսի, նենց լավ էր, նենց շատ լավ էր, կարաք հետ բերեք, ուրեմն, Express Design-ից իհարկե չէին օգտվելու ինչ-որ մեծ կոմպեններ, օրինակ Intel-ը, Microsoft-ը, բան կամ չգիտեմ, ռուսական թեկուզ ինչ-որ Skolk-ում, որ ստեղծվեց, իրանք օգտվեցին հենց առանձին ու մի 3 միլիոնի կարգի տվեցին, բայց իրանց օգտվում են հիմնականում են կոմպեններ կամ են public մարդիկ, ովքեր որ ունեն կամ PR-ի պակաս, կամ չունեն ընդքան փող, այսինքն ունեն PR-ի պակաս, որ, ոբշում հասկացեք, այսինքն իրենք տալիս են պրովոկացիոն դիզայն շատ հայտնի ստուդիայի կողմից, ու այդ պրովոկացիոն դիզայնը սկսում են քննարկել, ով որ երևի ամենալարկոտը պրոստը չի քննարկել, որտեվ սաղ լրատվականներով անցել է, արտասահմանյան, ռուսական, հայկական չի անցել, իհարկե երի մարմակը, այսինքն այդ ոնց որ Ջոն Ֆյոդորը, որ ես բաբշե ոչ եղել եմ, ես ոչ գիտեմ ինքը որտեղ ա գտնվում ընդհանրապես, բայց ես իրան անգիր հիշում եմ ուղղակի, որովհետև այդ թվականներին ինքը ամենուր էր ու դու անդադ կարդում ես Ջոն Ֆյոդոր, Ջոն Ֆյոդոր, ինքան մեմեր էին սարքել դրա վրով, պրոստ սենց ուղղ էդ հոգնում էր ու մյութ էր տալիս այդ նորությունները, հերիքա խնդրում եմ, այսինքն մարդկանց ուղղի մեջ դա մտավ, մի պահ օգտագործեցին այդ լոգոն, մարդիկ գնում էին այդ տեղը, տենան խոսքի ու օգտագործել են այս ապուշները, բաբշե ապուշություն թե չէ, ապրոս էին անցկացնում, թողնեն այս լոգոն թե չէ, իրանք փոխեցին իհարկե հետո լոգոն, բայց իրանք իրանց PR-ը ստացան, իրանք նենց PR ստացան, որ ոչ մի մարքեթինգային կազմակերպություն իրանց 100 000 ռուբլիով այդ PR-ը չէր տա, եւ անձամբ Պուտինին պետք է դիմեին, որ նա ինչ-որ ուկազներով փորձեր ինչ-որ լրատվական բաներին ասել, որ տիպո խոսեն դրա մասին. Հիմա ես ուզում եմ մի քանիսը, ասեք դուք ընդհանրապես ինչ եք մտածում, քան ինչ խնդիրներ լուծել ես լոգոն, ինչ-որ մեկը ցույց է տալի, որ fast food-ը, բարձր մի քիչ խնդրում եմ, ցույց է տալի, որ fast food-ը ինչ-որ տեղ ուտելու վայր է, չէ հարցը դրանում չէր կարում, հարցը կարում էր նրանում ընդհանրապես ինքը որպես լոգո ինքը ինչ խնդիր ա լուծել, դե հասկանալի է, որ ինքը fast food-ա, նու գույների առումով էլ Burger King-ից ցրած գույներ ա, հիշվել ապրեք այդ առումով, ինքը նու պրям հիշվել ա, որովհետև ինքը ինչքան կանոն կար խախտել ա, ինչքան junior designer կար, սա ու կանոնները խախտել են, չի կարելի, ասեք ինձ խնդրում եմ, այս դեպքում որդարտով հավաքած։ Չէ, մեկը հարցը չեք հասկանում։ Լավ, օքեյ, ես ասում եմ։ Այս դեպքում լոգոն այլ է, այն ինչ ինքը պարտավոր չի անի։ Բայց ինչը պարտավոր է հասկանա դիզայները։ Այսինքն դիզայները հասկացել է խնդիրը, մարդիկ նոր են, իրանք նոր են բացվել, իրանք PR-ի կարիք ունեն, իրանք հայտնի չեն ընդհանրապես, իրանք ուզում են, որ իրանց մոտ մարդիկ գան, իրանք ասում են պրոստ սիրուն լոգո ենք ուզում, որ մենք մեր ուժերով հետո բանանենք, դե գալիս է հաջորդ բանը, դու պարտավոր ես հասկանաս խնդիրը, վերջին խնդիրը, այսինքն կոմպանիի խնդիրը,
Իհարկե միշտ չի պատահում, որ կազմակերպության այդ տնօրինը խոսքի օրինակում հետ դու համագործակցում ես, ինքը լիարժեք դիապետում է իրավիճակին, ինքը պրոստը խոսքի օրինակ, ասենք թե փող ունի, ինքը ուզում է ինչ-որ նոր բան եւ այլն, ու ուզում է, որ իր կոմպանին ոնց որ դրա հաշվին աճի։ Իհարկե ինքը ահագին ոնց որ կարա էկոնոմիանի լավ դիզայներին դիմելով, որովհետև լավ դիզայները կհասկանա խնդիրը առանց այդ մարդուց հետաքրքրվելու, եթե դաժե այդ կամպանիան չունի մարքեթինգային բաժին։ Հա, բայց ես նույնը տեղի չեր ունենա, չէ՞, եթե Levi's Events Company-ն էս չսարքեր, այլ ես կգանից ոնց որ ասում են ինչ-որ ջուր սարքեր։ Այսինքն այստեղ ոնց որ պրովոկացիա կա, չէ՞ մեջ։ Պրովոկացիան կա, բայց պրովոկացիան էս դեպքում պրոստը գործիք էր։ Այսինքն ինքը ուներ նպատակ։ Ինքը ավելի ճիշտ կթա պրովոկացիոն ձևով էտ ամեն ինչ անել։ Ջոն Ֆյոդորի լոգոն, вообще այդ լոգոյի դիզայները, ինքը լավ դիզայներ է։ Ինքը շատ լավ գիտի, որ լոգոյին պետք չի տենց նմանավանդ այն լոգոյին, որի կազմակերպությունը հիմնականում տպագրելու է իր այդ լոգոն, պետք չի գրադիենտ օգտագործել, ասենք թե, կամ շատ մաներ ինչ-որ բաներ։ Ինքը շատ լավ դա իմացել է, բայց ինքը շատ լավ իմացել է նաև իր աշխատանքի ու նպատակները։ Դիզայները իրանից ինչա ներկայացնում, մարդով որ մտածում է, ոչ թե մարդով որ նկարում է, եթե մարդիկ ուզեն այն լոգոն նկարեին, իրանք իլյուստրատորին կդիմեին, կամ չգիտեմ, մի ուրիշ դրա մասնագետի։ Դիզայները խնդրի լուծում է տալիս, այսինքն ինքը գտնում է կազմակերպության խնդիրը, միացած տոչկա է բռնում վրան ու կրակում է, կպավ կպավ ապրի ինքը։ Ուրեմն այս դեպքում իրանք հասկացել են խնդիրը ու լուծել են։ Ու ես վստահ եմ, որ Ջոն Ֆյոդորի ստեղծողները սկզբից որ դժգոհ էին, ասում էին, «Էս ինչա բան», իրանք հետո պրям ուրախ են, որովհետև իրանք դա պրոստը քարապատիկը պրոստ վերցրել են հաստատ մի քանի օրում։ Հա, ստեղ համաձայն չեմ, որ իրանք լուծել են այդ Google-ի նոր կամպանիայի ստեղծման որակով լոգո տալը, այսինքն PR-ը, բայց Levi's-ի հաշվին, ոչ թե նրա, որ իրանք նոր են ու հետագայում այդ լոգոն իրանք հարկավոր չեն օգտագործել, այսինքն անիմաստ ունեցել են լոգոն, որը կյանքում չեն օգտագործի, որտեղ ինքը շատ լավ է։ Դե հա իրա հետո չէ՞։ PR-ը հա, օքեյ, VAT PR-ը հա, բլա բլա բլա, անցավ ինչ որ այդ խայվը ու կորելու են իրանք բալիվում, եթե ինքը չունեցավ լավ համով ու բդիկ, չունեցավ ավելի որակով բրենդինգ ու ավելի բան, ավելի շատ իրա վրա միշտ վժալու են ու նեգատիվ բանը նշան, հա, խայ բարեցի, անցավ գնա, այսինքն այդ իմ կարծիքով շատ շուտ ցած անցողի բանը, որ խնդացիր, չգիտեմ, ուժացիր, անցավ գնա, չէ՞, այսինքն այս դեպքում իմ կարծիքով խնդիրը չի լուծած ես այնը։ Բացարձակ չտա։ Այս կոնկրետը ժամանակ է խնդիրը եղել իրացի PR-ը։ Okay, PR-ից հետո դա։ Հետո չէ, այսինքն անիմաստ երկու անգամ ինքը նույն խնդիրը տալիս է մարդուն, որ մի հատ արա խայիկ, այսինքն մի քիչ բժանք, հետո նոր նորմալ լոգո ունենա, չի ունենալու բալիվան։ Հասկանում եմ միտքը, բայց ասեմ սենց, իրանք քանի որ նոր էին, իրանց մոտ որպեսի գնան իրանց ուտելիքը փորձեն, իրանց պետքա նկատեն, չէ՞։ Այսինքն եթե ինքը սովորական fast food-ի նման ինչ-որ բան էր, լիքը fast food-ների մեջ ինքը պրոստը կորչելու էր։ Այսինքն եթե մարդիկ թեկուզը այդ վատ բրենդինգով գնացին այդ տեղը, իրանք տեսան խոսքի այդ լոգոն օգտարարումը, խնդացին, բայց իրանք հաստատ ինչ-որ մի բան վերցնում են, որովհետև դու ինչ-որ, նու շատ քիչ մարդ է գնում, նայում, պրոստը գնում։ Իրանք հաստատ ինչ-որ մի բան վերցրել են, փորձել են, նու ուտեղ արդեն company բանն է։ Հակառակը, օքեյ, դրանից հետո մյուսը ի՞նչն է։ Այսինքն ինքը նորից rebranding կարողում, նորից անվան փոխել լոգո։ Այսինքն անիմաստ է իր համաձայն քայլը, երկու անգամ անել branding, rebranding, նոր բացած ինչ-որ ուտելու դեր։ Այսինքն խնդիր է, չի լուծվել։ Եթե այս առնիչը PR-ը, որ բայ նայեք, Levi's-ը մեզ վատ լոգոյա տվել, բայց մենք հետո անում ենք այս ամեն իսկական լոգոն, այդ օքեյ, բայց եթե իրենք դրանից հետո շարունակություն չեն ունեցել, անիմաստ ինչ-որ շուխուր է։ Այդ է ամբիցիոզ անիմաստը գորան բարձր, հետո բան չունենալ, այդ է ստացվում։ Հա, չէ, հա, ես էլ եմ իրական դրա մասին մտածել, որ երկու անգամ որ անում ես, նու սկզբից պատկերացում ստեղծեց իր Ջոն Ֆյոդորի մասին, մարդկանց մոտ արդեն տպավորվեց, հետո արդեն նույնիսկ rebranding ես անում, մարդկանց նույնիսկ պետք է հարմարացնես։ Հա, բայց ոնց որ այն ֆակտորը, որ սկզբնական կլիենտները, ովքեր հավանել են, իրենք շարունակում են գալ, ինձ թվում է այդ կա։ Եթե լավն է, հա, լոգոն հետո, հա, իհարկե փոխում եմ, քանի որ նույնք ասենք թե, նու փոխել են J ու F-ի նման ինչ-որ բան, կլասիկ ոճի մեջ, հա։ Հա, չէ, կա տենց բան իրականում։ Ոչ միանշանակ է այս ամենը։
Հա, իր այդ պահով կարելի է վիճել, հա։ Շատ կարճ կյանք ունի։ Ինքը Խայփետրից մի հատ ուրիշ Խայփապետ, որ ինքը շարունակի ապրել, ասած ես դա։ Բայց դե համենայն դեպս ոնց որ մեկա հիմնական խնդիրը դառնում է այդ խնդիրը հասկանալը կազմակերպության ու այդ խնդիրը լուծելը։ Այսինքն դու կոպիտ ասած քո մոտ ժամանակի ընթացքում ուղղակի նյուխա ձևավորվում, որի շնորհիվ դու պրոստ ճոգում ես, ասենք, սա էս բնագավառը, մարդկանց մոտ էս ասոցիացիան կարա ստեղծվի, ասենք, թե եվ այլն, դու միանգամից տալիս ես, քո մտքին գալիս է այն լուծումները, որոնք կարան աշխատեն, հետո դու պիրիբիրացիա ես անում եւ այլն։ Դուք ինչ եք մտածում ընդհանրապես նրա մասին, նու այդ նու սևակա օրինակ բանա է, չէ՞, այդ ոնց որ պրետենզիաներ ներկայացրեց, ես ուզում եմ դուք էլ պրետենզիաներ ներկայացնեք, որովհետև ես չեմ ցինել, որ միշտ համաձայն դահավոր ձևի լոքշա ու կարճա։ Եկեք որ նու մտածեք, խնդրում եմ փորձեք իզյաններ գտնել ու ինձ հարցեր տվեք, որ ես չկայանամ պրոստը պատասխանեմ լացելով դուրս գամ ստեղից։ Օրինակ նույն բանը մի քանի անգամ տարբեր կամպանիների համար անել էլ կարա չաշխատի։ Արդեն ոնց որ ուրիշ։ Բան չունեմ ասելու, բայց երբ է նույն բանը եղել։ Չէ։ Ընդհանրապես։ Նույն տրյուկը։ Նույն տրյուկը, եթե ասենք մի քիչ։ Դե այդ արդենի անց խնդիրն է։ Այդ արդենի անց խնդիրն է, ես կոնկրետ պրոստը մի օրինակի վրա բերեցի։ Ընդհանրապես ոնց կարելի է այդ ամեն ինչը իրագործել։ Այսինքն ինչու՞մն է կայանում այս վերդիկտը հիմնական, ինչին են ես բերում։ Այսինքն ինչ է իրենց ներկայացնում ընդհանրապես կոմունիկացիոն դիզայն առաջ ինքը ինչ ա եղել։ Առաջ ինքը ինչ ա եղել։ Առաջ իր հետ էքսպերիմենտներ էին անում, բավական դիզայնը ինքը իրանից ներկայացնում է բավականին երիտասարդ մասնագիտություն։ Ես մի քանի անգամ նույնիսկ կասկածել եմ ինչքանով է ինքը ակտուալ ու ինչքան ժամանակ ինքը կարա գոյատևի, որովհետև առաջին հայացքից ինքը շատ պարզ է թվում, այսինքն այն ինչ դու տեսնում ես, քո համար թվում է պարզ։ Դրա համար շատ մարդիկ ընտրում են այդ մասնագիտությունը, հետո չեն ճոգում, ոչ չեն կարող գործ գտնել, որովհետև վերաբերմունքը լրիվ տարբեր է։ Այսինքն դու պետք է անալիզ անես, դու պետք է խնդրի լուծում տաս, եթե խնդրի լուծումը կլինի լոգո չսարքել ընդհանրապես, դու պետք է դա անես։ Եթե դա կլինի խնդրի լուծում, ես չեմ ասում դա պենստենց պետք է առնի։ Եթե դա կլինի խնդրի լուծումը, դու ինչ որ նոր բան ես տալիս։ Օրինակ, ասես մի հատ բան կա։ Բաբշե դուք երևի նկատել եք, որ տրենդերը իրանք իրար փոխում են։ Չէ՞։ Ասենք, բաբշե ասես մի հատ բան կա։ 30 տարին մեկ ռիմեյքներ է հանվում կինոների, որոնք եղել են ասենք 30 տարի առաջ, հիմա ռիմեյք է հանվում։ Որովհետև նոր սերունդը, բաբշե այն սերունդը, որը մեծացել ասենք թե այդ կինոյի տակ, ինքը մեծանում է, ու հետո նկարում է իր սիրած կինոյի ռեմեյքը, ինքը դառնում է թույն մասնագետ եւ այլ այդ ամեն ինչը անում է, ու նոր մարդկանց դա հաճելի է ըղնում, բայց դա նույն բանն է, ինչ որ եղել է առաջ, կոպիտ ասած, ուղղակի նոր աբյորտքի մեջ իրանք անթադ իրար փոխանում են։ Սենց բան կա կապիկներին, ոնց որ բանում գազանանոցում ամեն օր կերակրում են նույն բանանով, լրիվ նույն, ինքը նույն բանանն է, նույն վատ անհամ բանանն է, որ չգիտեմ ոնց է դուք սիրում, էլ բաբշե բանանը։ Բայց իրան կտրտում են, ծորկում են, չգիտեմ, մի օր աստղիկներով են կտրտում, մի օր չգիտեմ ուրիշ ձև լրիվ, ու այդ կապիկին թվում է, որ ինքը անտատ ուրիշ բանան ա ուտում, ուրիշ բան ա ուտում, իր համար զարմանալի է։ Հիմա դիզայնի խնդիր կա մնալու, որպեսզի մարդուն չգցի այդ նուդնի վիճակի մեջ, ինքը ընդհանրապես նոր ինչ որ բաներ, որտեղ եթե նայեք դուք խոսքի օրինակ 1800-ականների դիզայնին, նուցիպային ժամանակ փաստացի օր ինքը իրանով չկար, հիբրիդային զաչատիչն վիճակում էր, ասենքին ինքը ահավոր ձևի տարբերվում է իր մոտեցմամբ։ Երբ որ դուք նայում եք, վրոդի կա, նու ասենք կարող է արնամենտները կրկնվում են, ասենք ինչ որ տեղ փորձել են մոդեռնիզմի ինչ որ պարոդիա տան, ինչ որ կլորիկավուն եսիմեն չեր են արել, բայց դա պրոստը հարմարվելն է սիտուացիաներին։ Ինչ եք մտածում։ Ես ուզում եմ դուք ինձ հարցեր տաք։ Դավայ, հարցերով կրակեք վրաս։ Չկան հարցեր։ Так, 1 2 3, քան որ էլի մարդիկ կան, խո պետք է խոսան, ես հիմա սրա վրա կվերջացնեմ։ Շնորհակալություն, որ ներկա եղաք իմ սփիչին։ Շատ հաճելի էր։